Ծիրանի կորիզի օգտակար հատկությունները։ Ծիրանի կորիզի բաղադրության մասին խոսենք նախ։ Ծիրանի կորիզի բաղադրության մեջ մտնում է մի հակասական բաղադրիչ՝ ամիգդալին անվանումը, գլիկոզիդը, որը նաև պարունակում է դառը մշկնկույզի, սալորի, դեղցի, խնձորի ու տանձի կորիզի մեջ։ Ասում ենք հակասական, որովհետև մի կողմից կարծիք կա, որ այդ միացությունը պայքարում է քաղցկեղային բջիջների դեմ, իսկ մյուս կողմից կարող է վնասել օրգանիզմին։ Ծիրանի կորիզին դառը համ հաղորդում է սինիլաթթուն, ցիանական կալիումի, թույնի, այսպես կոչված ազգականը։ Հենց օրգանիզմում սինիլաթթվի ավելցուկը կարող է հանգեցնել թունավորման, որն ուղեկցում է հետևյալ սիմպտոմներով. գլխացավ, շնչառության խանգարում, թուլություն ու հոգնածություն, ստամոքսի ցավ և սպազմ, սրտխառնուկ, փսխում։ Սուր թունավորման դեպքում կարող են նկատվել ցնցումներ, գիտակցության կորուստ, ճնշման տատանումներ ու շնչառության հանկարծակի կանգ։ Բոլոր այս վիճակները անհապաղ բժշկական օգնություն են պահանջում։ Ասվածի կոնտեքստում ի հայտ է գալիս բավականին տեղին հարց. որքան ծիրանի կորիզ կարելի է ուտել օրական։ Բժիշկները խոսում են այն մասին, որ հում ծիրանի կորիզի օգտագործման օրական նորման կազմում է 40 գրամից ավելի, ինչը համապատասխանում է միջին պտողների 20 և խոշորների 10 կորիզին։ Երեխաներին խորհուրդ չի տրվում օրական 2-3 կորիզից ավելի ուտել։ Միևնույն ժամանակ կարելի է հակափաստարկ բերել։ Մանկության տարիներին, ինչպես նաև հասուն կյանքում, մենք շատ ավելի ծիրանի կորիզ ենք կերել առանց օրգանիզմի համար որևէ հետևանքի։ Իհարկե դա փաստ է։ Բայց մեծ քանակությամբ մենք ծիրանի քաղցր կորիզ ենք կերել, որոնցում սինիլաթթվի պարունակությունը մինիմալ է։ Չափից առավել օգտագործման դեպքում օրգանիզմին վնաս հասցնում են հենց դառը կորիզները, որոնք երկար ժամանակ ու սխալ պահվելու վերամշակվել են։ Որքան երկար եք դուք պահում ծիրանի կորիզները, այնքան մեծանում է նրանցում ամիգդալինի պարունակությունը, որը խտանում է առավելապես կորիզի սուր հատվածում։ Խորհուրդ է տրվում կորիզները 1 տարուց ավելի չպահել։ Երկարատև պահպանման նպատակով ծիրանի կորիզներն անպայման չորացնում են ու լցնում հերմետիկ տարայի մեջ, որը պետք է պահել 4 մութ տեղում։ Բարձր ջերմաստիճանի ազդեցությամբ ամիգդալինը քայքայվում է, հետևաբար սինիլաթթուն չի ձևավորվում։ Դրա համար էլ համարվում է, որ առողջության համար վնասակար են հենց հում, դառը, կորիզները։ Սակայն ամեն ինչ այդքան էլ վատ չէ, ծիրանի կորիզի բաղադրության մեջ նաև օգտակար նյութեր են մտնում՝ ՊՊ, Ա, Բ, Ց, Ե, Ֆ վիտամիններ, մագնեզիումի, կալիումի, ֆոսֆորի, կալցիումի մակրոէլեմենտներ։ Օրական 40 գրամ ծիրանի կորիզ օգտագործելով դուք մագնեզիումի օրական նորման կլրացնեք 25%-ով, կալիումինը 18%, իսկ ֆոսֆորինը 33%-ով։ Ծիրանի կորիզը հարուստ է նաև տոկոֆերոլով ու ճարպաթթուներով, որոնք օգնում են մաշկը երիտասարդ ու գեղեցիկ պահել, իսկ մազերը առողջու մետաքսիա։ Ծիրանի կորիզի օգտակարությունը։ Քաշ հավաքելու համար ծիրանի կորիզը շատ կալորիական մթերք է, որի 100 գրամը պարունակում է 520 կիլոկալորիա, 45 գրամ ճարպեր և 25 գրամ սպիտակուց։ Դրա համար էլ ծիրանի կորիզի ամենօրյա օգտագործումը կօգնի ոչ միայն քաշ հավաքել, այլև մկանային զանգված աճեցնել։ Սրտի աշխատանքի կարգավորման համար է նաև օգտակար։ Ծիրանի կորիզի մեջ եղած ճարպաթթուները բարերար ազդեցություն են գործում անոթների պատեի և սրտամկանի վրա։ Միևնույն ժամանակ նման հատկություններով օժտված են սոսկ հում ծիրանի կորիզները։ Ոչ միայն ծիրանի կորիզի, այլ նաև հենց ծիրանի հաճախակի օգտագործումը նպաստում է արյան մեջ խոլեստերինի մակարդակի նվազեցմանը, որը մեղավոր է անոթների խցանման համար, սիրտանոթային հիվանդությունների զարգացման ռիսկի նվազեցմանը, օրգանիզմից ավելորդ հեղուկի դուրս բերմանը, ինչը նվազեցնում է այտուցներն ու կանխում դրանց առաջացումը, քանի որ կալիումի աղերը, որոնք պարունակում են ծիրանի կորիզի մեջ, միզամուղ հատկություն ունեն։ Ծիրանն ու ծիրանի կորիզը նպաստում են նաև հեմոգլոբինի մակարդակի բարձրացմանը, քանի որ ծիրանի կորիզը պարունակում է երկար, և նրա բիոմաչելիությունը բարձրացնող տարրեր, օրինակ ֆոլատթու, նույնպես կա, ինչպես նաև արյան զարկերակային ճնշմանը, իմունիտետի ամրապնդմանը։ Ծիրանի կորիզի մեջ պարունակվող յոդն ու մագնեզիումը խթանում են գլխուղեղի աշխատանքը, դրանով իսկ ակտիվացնելով մտավոր գործունեությունը, լավացնելով հիշողությունն ու ուշադրության կոնցենտրացիան։ Աղիների համար ծիրանի կորիզը նրբորեն կարգավորում է աղեստամուսային տրակտի աշխատանքը, բարձրացնում աղիների տոնուսը, նվազեցնում այրոցի և մետեորիզմի դրսևորումները։ ծիրանի կորիզը հատկապես օգտակար է փորկապությամբ տառապող անձանց համար։ Ամենօրյա օգտագործման դեպքում արդեն 5 օր անց կծկումները կարգավորվում են։ Հելմինտների դեմ ծիրանի կորիզը հնուց ի վեր կիրառվել է որպես արդյունավետ հակաճճվային միջոց։ Բավական է օրական ուտել 15-20 ծիրանի կորիզ և մի քանի օրերի ընթացքում կազատվեք ճիճուներից։
Համարտքանց համար նույնպես այն օգտակար է։ Շնորհիվ եւ վիտամինի բարձր խտության ծիրանի կորիզները կարգավորում են սեռական գեղձերի աշխատանքը, ինչը դրականորեն է անդրադառնում տղամարդկանց վերարտադրողական ֆունկցիաների վրա։ Բացի դրանից, տոկոֆերոլը տղամարդու օրգանիզմում նպաստում է տեստոստերոնի սեկրեցիային, ամրապնդում է կմախքային մկանունքը ու շեղացնում է դիմադրողականությունը։ Զարմանալի չէ, որ ծիրանի կորիզը շատ մարզիկների սննդակարգում է առկա։ Ծիրանի կորիզը քաղցկեղի դեմ նույնպես օգտակար է։ Հիմնական միացությունը, որին վերագրում են հակաքաղցկեղային հատկությունը, ամիգդալինն է կամ B17 վիտամինը, L3-ը, L3-ը։ Փորձենք դրան տալ օբյեկտիվ գնահատական։ Ես սկսենք նրանից, որ հիդրոլիզի արդյունքում ամիգդալինը ձևավորում է 4 մոլեկուլներ, որոնցից 2-ը գլյուկոզա են, ինչևս 2-ը ցիանիդն ու բենզալդեգիդն են, որոնք մտնում են քաղցկեղային բջիջների մեջ ու սպանում դրանց։ Միևնույն նույն ժամանակ գլյուկոզան ինքնատիպ խայց է քաղցկեղային բջիջների համար, որոնք չեն կարողանում ինտենսիվորեն աճել ու բազմանալ առանց շաքարի ферментаցիայի։ Պարզ ասած, քաղցկեղային բջիջները ամիգդալինը քաշում են գլյուկոզա ստանալու համար, սակայն ոչնչանում են նրանից ցիանիդի ու բենզալդեհիդի ազատման ժամանակ։ Բացի դրանից կարծիք կա, որ ցիանիդն ու բենզալդեհիդը բացաբար են ազդում բացառապես քաղցկեղային բջիջների վրա, չվնասելով առողջները, բայց արդյոք դա այդպես է իրականում։ Համաձայն չինացի գիտնականների, ամիգդալինը թունավոր ազդեցություն է գործում ինչպես առողջ, այնպես էլ քաղցկեղային բջիջների վրա։ Հանուն արդարությամբ պետք է ասել, որ վերջիններից վրա B17 վիտամինն առավել արտահայտված է ազդում։ Եվ վերջում, 1982 թվականին հրապարակվեցին ամերիկյան 5 կենտրոնների քաղցկեղի ուսումնասիրության ոլորտում կատարված աշխատանքների արդյունքները։ Գիտնականները հետևել են 178 հիվանդների, ովքեր մետաբոլիկ թերապիայի ծրագրի շրջանակներում լատերիլ են ընդունել։ Այդ ծրագիրը ներառում էր նաև սննդակարգի պահպանում, ферментներու վիտամինների ընդունում։ Միևնույն ժամանակ, մինչև բուժումը սկսել է հիվանդների մի մասն իրեն լավ է զգացել։ Հիվանդների 1/3-ն էլ մինչև բուժումը ոչ մի անգամ քիմիաթերապիա չէր ստացել։ B17 վիտամինի օգտագործումը ոչ մի դրական օգուտ ըստ փորձարարության չբերեց։ Օնկոլոգիական հիվանդներին բուժել, հիվանդությունը կանգնեցնել, կյանքը երկարացնել կամ նրանց վիճակը բարելավել չհաջողվեց։ Ավելին, որոշ հիվանդների մոտ հայտնաբերվեց ցիանիդով լուրջ թունավորում, ինչը կյանքի համար սպառնալիք էր հանդիսանում։ Արդյունքում գիտնականները մի քանի եզրահանգումներ կատարեցին ամիգդալինի վերաբերյալ, որը փաստորեն չի դրսևորում հակաքաղցկեղային ակտիվություն, և դրա համար նրա կիրառությունը քաղցկեղի բուժման և կանխարգելման դեպքում հիմնավորված չէ։ Տոքսիկ միացությունն է, որը կարող է հանգեցնել առողջության հետ կապված լրջագույն խնդիրների, ընդհուպ մահվան ելքի։ Կարող են արդյոք ցիանի կորիզներ կիրառել որպես քաղցկեղային հիվանդությունների կանխարգելման միջոց։ Որոշ գիտնականներ խոսում են այն մասին, որ կարելի է, բայց միևնույն ժամանակ 20 հատիկից ավել օրական չի կարելի ուտել։ Սակայն պետք է սննդակարգի մեջ դրանք աստիճանաբար ավելացնել, նախ 2, ապա 3-5 հատ օրական եւ այդպես շարունակ։ Կրկին պետք է նշենք, որ այդպիսի հետազոտություն չկա։ Ծիրանի կորիզներն ունեն նաեւ հակացություններ։ Ծիրանի կորիզները հակացուցված են հղիության եւ կրծքով կերակրելու դեպքում, այն մարդկանց, ովքեր ալերգիա ունեն ծիրանից, շաքարային դիաբետիկ, հյարթի հիվանդությունների դեպքում, հատկապես սրացման շրջանում, եւ կարող են հանգեցնել վահանաձև գեղձի ֆունկցիայի խանգարման։ Առողջ եղեք։